Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի նպատակն է միջազգային բարձր ստանդարտներին համապատասխանող 100 կիլոմետր ժամ թույլատրելի արագությամբ ճանապարհով Հայաստանի հարավը կապել Հյուսիսի հետ, ապահովելով ելք դեպի միջազգային շուկաներ։ Նախնական հաշվարկով ճանապարհը պատրաստ կլինի 2020 թվականին։ 555 կիլոմետր երկարությամբ արկակ ճանապարհը ծրագրի իրականացման արդյունքում կկրճատվի շուրջ 60 կիլոմետրով։ Նախնական գնահատականներով ծրագրի արժեքը կազմել է 1.5 ուրեմն միլիարդ ԱՄՆ դոլար։ Ծրագրի սկզբնակետը Բավրանը, վերջնակետը Մեղրին, բաղկացած է 5 տրանշից։ Դեպի հյուսիս Արտաշատ Աշտարակ, Աշտարակ Թալին, Թալին Գյումրի, Գյումրի Բավրա և դեպի հարավ Արտաշատ Քաջարան Ագարակ։ Առաջին 3 տրանշների ճանապարհների կառուցումը վաղուց սկսված է։ Տարածաշրջանային վերջին իրադարձությունները Հայաստանի իշխանությանը լուրջ հույսեր են ներշնչել մեր երկրի տրանզիտային հնարավորությունների և տնտեսական մեծ էֆեկտների հետ կապված։ Պետք է հատկապես կարևորել նաև առաջիկայում բավական արդեն քննարկվող Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ նախատեսվող այդ սանկցիաների վերացումը։ Վերջին շաբաթների ընթացքում դուք ականատես եղաք նաև, որ Եվրասիական տնտեսական կողմից մի քանի պաշտոնական հայտարարություն է եղել, որ նախատեսվում է Իրանի հետ բանակցային գործընթաց սկսել։ Տրանսպորտի և կապի փոխնախարար Արթուր Արաքելյանը հայտնեց, որ հարավային հարևան Իրանի հետ արդեն բանակցություններ եղել են և դիվանագիտական խողովակներով Թեհրանը ուղարկվել փոխմբռնման ուշագիր, որը շուտով կստորագրվի։ Իրանի ուրեմն համապատասխան ջուլֆաբնակավայրից այդ առաջի կարգի ճանապարհը արդեն իսկ սկսվել է, կառուցվել է և արդեն կառուցվում է դեպի Հայաստանի սահման։ Փոխնախարարը հայտնեց նաև, որ հյուսիսային հարևանը վրացիները նույնպես քաջ գիտակցում են, որ հայկական հյուսիսհարավը հետաքրքիր է նաև իրենց համար։ Ծրագրի հավակնոտ գաղափարներից մեկն է ուրեմն Պարսից ծոցը կապել Սևծովյան նավանգիստների հետ, կրճատելով բեռների փոխադրումը ուրեմն շուրջ ամիս ու կեսով, Ուլոյի լեռնանցքով անցնող ցածր կարգի ճանապարհը վերակառուցման դեպքում հնարավորություն կտա ուրեմն Երևանից դեպի Բաթումի ընկած ճանապարհատվածը կրճատել շուրջ 280 կիլոմետրով։ Հյուսիս հարավի դոնորներն են միջազգային մի քանի խոշոր բանկեր, Ասիական բանկը ճանապարհի կառուցման համար նախատեսված 500 միլիոն դոլարից 330 միլիոնն արդեն հատկացրել է, մնացած 170 միլիոնը դեռ նոր պետք է տրամադրի, սակայն Ասիական զարգացման բանկի Հայաստանի մշտական ներկայացուցիչ Դևիդ Դոլը այսօր հայտարարեց, որ բանկը բաց է նաև բանակցությունների համար հետագայում ֆինանսավորումն ավելացնելու համար։ We see the North-South Road as an important project to improve connectivity within Armenia. Հյուսիս հարավ միջանցքի կառուցումը մենք համարում ենք մի կարևոր ծրագիր, որը բարելավելու է ոչ միայն տեղաշարժը Հայաստանի ներսում, այլ նաև ամրապնդելու է հարևան երկրների հետ կապը։ Այդպիսով Հայաստանը ավելի խոր է ներգրավելու տարածաշրջանի տրանսպորտային համակարգերում։ Խորհրդարանական լսումներին պատգամավորները տրանսպորտի և կապի փոխնախարարից հետաքրքրվեցին այն չարաշահումների մասին, որոնք բացահայտել էր վերահսկիչ պալատը։ Փոխնախարարը վստահեցրեց, որ չարաշահումներ չեն եղել են խնդիրներ, որոնք արդեն վերացված են։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։